Շարունակում ենք առավոտ լուսոն եւ այժմ խոսելու ենք եւս մեկ մասնագիտական իրադարձության մասին, որը սպասվում է մեզ հուլիսի 25-ից 30-ը Գեղարքունիքի եւ Տավուշի մարզերում, որտեղ կկայանա մեդիա դիտակ, մեդիա գրագիտության փառատոնը, որն իրականացվում է Հանուն հավասար իրավունքների կրթական կենտրոնի կողմից։ Եվ ոչ միայն փառատոնի մասին կխոսենք, այլ նաեւ կխոսենք մեդիա գրագիտության կարեւորության եւ նաեւ հավասար իրավունքների մասին, տաղավարում Հանուն հավասար իրավունքների կրթական կենտրոն հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Գայանե Աբրահամյանն է, բարի լույս, եւ նույն կազմակերպության ծրագրերի համակարգող Անուշի Քրշտունին, բարի լույս։ Նախ, այո, ներկայացնենք հուլիսի 25-ից 30-ը սպասվող միջոցառումը, ինչ եւ որտեղ է լինելու, օրակարգը ներկայացնենք ու արդեն առանձին քննարկենք վերնշված թեմաներ։ Շնորհակալություն նախ հրավերի համար։ Ընդհանրապես մեդիա գրագիտությունը մեր կազմակերպության ռազմավարական ուղություններից է, հաշվի առնելով հատկապես վերջին տարիների հիբրիդային հարձակումները Հայաստանի վրա եւ ընդհանրապես, եւ այս փառատոնը եւս, ինչպես տեսնում եք, Տավուշի եւ Գեղարքունիքի մարզերում են, Սահմանամերձ համայնքներում են, սրան նախորդել էր իհարկե այսքան փառատոն այն ծրագրի, կարծես այդպես գագաթնակետն է, ամփոփումն է, մինչդեռ դրան նախորդել էր երկար դասընթացների շարք, եւ փառատոնի ընթացքում մեր շահառու աշակերտները, նաեւ ուսուցիչները ներգրաված են լինելու, եւ մեզ համար շատ կարեւոր է, որ հենց իրենց գաղափարներն են իրականացվելու այս փառատոնի ընթացքում։ Եվ քանի որ նշեցիք, արդեն նախքան կրթական ծրագիր է իրականացվել, նախքան փառատոնը եղել են արդեն շահառուններ, փորձենք նաև հասկանալ փառատոնի շրջանակներում նրանցից բացի, ովքեր են մյուս թիրախային խումբը, որովհետև պատահական չէ նշեցիք տեղանք աշխարհագրական դիրքը ընտրված, հետևաբար կարծում եմ ոչ միայն շահառուներին է դա ուզելու եւ վերաբերելու, այլև տեղացիներին։ Տիրախային խումբը մեզ համար միշտ երիտասարդներն են, բայց այս դեպքում նաև ուսուցիչները, այսինքն համայնքի հիմնական այդպես ազդեցություն ունեցող, նաև երկարաժամկետ կտրվածքով հետագայում հիմնական գաղափարները գեներացնողները, երիտասարդները։ Ծրագրերի հիմնական շահառուները, մենք աշխատում ենք դպրոցների հետ, հիմնական շահառուները դպրոցներն են։ Ընդ որում նախորդած տարի ծրագրի բաղադրիչներից է եղել դպրոցներում հենց մեդիա գրագիտության դասարանների հիմնադրումը, քանի որ մեր շատ գործընկեր կազմակերպություններ եւս մեդիա գրագիտությունը որպես կարևորագույն ուղղություն են դիտարկում եւ աշխատում են այդ ուղղությամբ, ինչպես մեդիա նախաձեռնությունների կենտրոնը, որ հատկապես ուսուցիչների համար բազմաթիվ մեթոդական ձեռնարկներ է ստեղծել եւ այլն, որը շատ կարեւոր է եւ որը մենք օգտագործում ենք տվյալ իրավիճակում, բայց մենք առավելապես այդպես դաշտային աշխատանք ենք իրականացնում եւ ամենօրյա աշխատանք ուսուցիչների եւ աշակերտների հետ, ու դպրոցներում ընտրվել են մրցութային կարգով 4 դպրոցներ՝ Մարտունիում, Վարդենիսում, Նոեմբերյանում եւ Ներքին Կարմիր Աղբյուրում, որը ամենասահմանամերձ գյուղերից է Տավուշի մարզի։ Դպրոցի ներսում մենք ստեղծել ենք դասարան ակումբներ, որը գեղեցիկ վերանորոգված, շատ ավելի այդպես զինված տեխնիկայով եւ այլն, որը այդպես փոքր օազիս է իրենց դպրոցներում երեխաների համար, այլ ընտրանքային կրթության հարթակ որպես, հա, որ դասարանից դուրս իրենք այլ միջավայրում են սովորում քննադատական մտածողություն, որովհետեւ մեդիա գրագիտության հիմքը ի վերջո քննադատական մտածողությունն է։ Մեդիա գրագետ եւ պաշտպանված համայնքներ այս կրթական ծրագիրն է նախորդ տարի իրականացնում, ու փաստորեն այս 4 դպրոցներում հաջողված օրինակներ ունենք, դասարանը գործում է, հետաքրքիր է երեխաների արձագանքը, հետաքրքրությունը մեծ է մեդիա գրագիտության։ Անշուկը ամենաշատն է երեխաների հետ աշխատել։ Դասանակումները արդեն Գայանեն նշեց, բացել ենք 4 դպրոցներում, ու նախորդ տարի 5 ամիսվա ընթացքում ուսուցիչներն ու աշակերտները դասանակումներում ակտիվ միջոցառումներ են իրականացրել, ու կարողացել ենք ներգրավել ոչ միայն տվյալ դպրոցի ավագ դասարանի աշակերտներին, այլ նաև կարողացել ենք ներգրավել հարակից համայնքների ավագ դպրոցի աշակերտներին, ու դրա շնորհիվ էր, որ այս տարի մեր փառատոնին ավելի մեծ թվ մասնակիցներ են ունենալու, որովհետև ծրագրի շրջանակում կարողացել ենք ակտիվ երեխաներին մի թիմ հավաքել, որոնք էլ դարձել են մեր տարբեր ծրագրերի ակտիվ շահառուներ։ Եվ դասավանդում էին ներիր
շատ հեղինակավոր մասնագետներ տարբեր ոլորտներից, գուցե նշենք նաև նրանց անունները, ոլորտները, որովհետև միայն մեդիա գրագիտությունը չէ։ Տեսեք, մենք փորձել ենք ներգրավել ոլորտի ամենալավ մասնագետներին եւ չենք մոռացել նաեւ մեր բլոգերներին, որովհետև ավագ դասարանի աշակերտները շատ մեծ ցանկություն ունեն հանդիպել բլոգերների հետ, ուրախություն մեզ կարողացանք համագործակցել, մեզ հետ աղել Հայկը Մկրտչյան, Եվան Ղարիբյան մեր դասանակումներում հյուրընկալվել, մեդիա փորձագետներն մեզ հյուրընկալվել, ինչպես Արմենը Սարգսյան, Հրանտ Աղազումյան, ով իդեպ Տավուշի մարզից է, ուզում եմ առանձնահատուկ, եթե կարելի է անդրադառնանք այս տարվա փառատոնին, որ մենք այս տարի փառատոնի շրջանակում առաջին անգամ կունենալու ենք մեդիագրագիտությանը առնչվող ֆեյք լուրերի ակումբ բեմադրությունը, որը ներկայացումը, որը բեմադրել է Սամսոն Մովսիսյանի անվան թատերախումբը, ներկայացումը բեմադրվել է հատուկ փառատոնի համար, նշեմ, որ դրան նախորդել է մրցույթը, որին եւ հաղթել է թատերախումբը, եւ առաջին անգամ ամսի 25-ին Մարտունիկ Տիգրան Աբրամյանի անվան ավագ դպրոցում բեմադրվելու է ֆեյք լուրերի մամուլի ակումբ ներկայացումը։ Իսկ մուտքն ազատ է։ Մուտքն ազատ է, իդեպ ներկայացումը ինտերակտիվ է եւ հրավիրում ենք համայնքի եւ հարակից համայնքի բոլոր հետաքրքրվածներին։ Այս առթով նաեւ հնարավորություն օգտագործենք եւ ողջունենք այս համայնքի բոլոր բնակիչներին եւ աշակերտներին եւ վստահ եմ, որ այս փորձառությունը նրանց շատ-շատ է ոգևորել ու փորձենք հասկանալ նաեւ արդեն ամսի 25-ից 30-ն ընկած ժամանակահատվածում ինչ է սպասվում, ովքեր կարող են ներկա գտնվել, ինչպես կարող են ներկա գտնվել եւ այլ մանրամասներ։ 25-ին ծրագրի բացումն է, որը տեղի կունենա արդեն նշեցի Տիգրան Աբրամյանի անվան դպրոցում, Մարտունու ավագ դպրոցում, սիրով հրավիրում ենք բոլոր հետաքրքրվածներին ժամը 12-ին դպրոց, պաշտոնական առողակարգին արդեն կհաջորդի ինտերակտիվ ներկայացումը, ամսի այնուհետև օրվա երկրորդ մասում խաղալու ենք խորոտ մեդիան, խորոտ մեդիան խաղ է, սեղանի խաղ, որը ստեղծել են Վարդենիսի մեր դպրոցականները, հենց երեխաների համար։ Ինչ խաղ է, մեդիա գրագիտ չան վերաբերյալ է, բայց առանձնանն է, որ նաև ծանոթացնենք Վարդենիսի բարբարին։ Խաղը կազմված է 3 տիպի խաղակարտերից, այնտեղ ունենք պետքա գուշակել պատասխանը, պետքա գտնել կեղծ, որնա կեղծ, որնա ճիշտ, եւ երրորդն էլ արդեն բարբարային բարեր են մեդիային վերաբերող, որ պետքա փոսել ալյանսի տարբերակով իրար ներկայացնել։ Ունենք խորոտ մեդիայի սեղանի խաղի առաջնություն, արդեն ամսի 26-ին Գեղարքունիքի մարզի Կարճախբյուր համայնքում մեդիագրագետ գաթա ենք տխելու։ Այո, մեր համայնքի Կարճախբյուր համայնքի երիտասարդների առաջարկությամբ մենք կարողացանք ներգրավել համայնքի մեծահասակներին, եւ որպեսզի ներգրավումը մեդիագրագիտության կրթության միայն չլինի զուտ դասընթացի տեսքով, այլ ունենա նաեւ այլ բաղադրիչ, որոշեցինք, որ հնարավորություն կտանք, որ դասընթացից հետո մեծահասակները մեդիագրագիտության դասընթացից հետո մեդիագրագետ գաթա տխեն։ Մեզամիանալու նաեւ պարոն Սետրակ Մամուլյան, ու այդտենց տեղում փորձել ենք հասկանալ, որն ամենա մեդիագրագետ գաթան մրցույթ են ունենալու տեղը։ Այսինքն գաթայի առանձնահատկությունը այն է, որ իր մեջ նաև որոշակի ուղերձներ են լինելու մեդիագրագիտության վերաբերյալ։ Սա ամենից համար շատ կարևոր է, որովհետև մենք հասկանում ենք, որ այո, մենք թիրախ ենք վերցրել երիտասարդներին մեդիագրագիտության տեսանկյունից, բայց շատ ավելի լուրջ եւ ավելի բարդ թիրախ են մեծահասակները։ Թվային, հատկապես աշխարհում գիտելիքի եւ պետք է նրանց եւս ներգրավել։ Եւ պետք է նրանց եւս ներգրավել։ Իսկ նրանց ներգրավելու միջոցը դասընթացը զուտ չի կարող լինել, իրենց պետք է կապել նաև ավանդական մշակութային, խոհարարական, տարբեր ծրագրերի միջոցով։ Ընդ որում մենք այս փորձ ունեցել ենք նաև նախկինում այլ համայնքներում, մեր ճամբարների տարբեր շահառու երիտասարդները նման ծրագրեր են իրականացրել, ընդ որում շատ հետաքրքիր է, որտեղ նախկինում դա համընկնում էր COVID-ի շրջանի հետ, եւ մենք ունեցել ենք մեծահասակներին ներգրավելու հանդիպում մեդիագրագիտության դասընթաց, բայց նաեւ հանդիպում բժիշկների հետ, այսինքն այս միջոցներով մենք նաեւ հնարավորինս սա նաեւ այդպես միջսերնդային կապի ստեղծման հնարավորություն է, հա, այսինքն երիտասարդները նաեւ իրենց համայնքում իրենց ավելի բարձր մեծ տարիքի տատիկների, իրենց ծնողների հետ այդ
մի ուրիշ համագործակցության հնարավորություն են ստանում, որը մեզ մի քանի ուղությամբ է, հա, այս ծրագրերը կարևոր, նախ երիտասարդներին շատ ավելի, այսինքն հնարավորություն տալով, որպեսի իրենք իրենց համայնքում ինչ-որ մի բան ստեղծեն, ինքնուրույն ստեղծեն, նաև ինքնուրույն այդ կապերը կարողանան ստեղծել, եւ այս փոքր դրամաշնորերը, որոնց միջոցով իրենք դա իրականացնում են, դա նաև հնարավորություն է իրենց, հնարավորինս իրենց համայնքի հետ կապելու, որպեսի եթե անգամ գնան որևէ տեղ, իսկ դա իսկապես շատ կարևոր է, այլ երկրում կամ Երևանում սովորելու համայնքի հետ կապը չկորցնել։ Հուլիսի 25-ից 30-ը գնում ենք Գեղարքունիք եւ Տավուշ մասնակցելու մեդիադիտակ, մեդիագրագիտության փառատոնին, որը կազմակերպում է Հանուն Հավասար իրավունքների հասարակական կազմակերպությունը։ Վստահ եմ այս ծրագիրը նույնպես երկարաժամկետ է եւ երկրորդ, երրորդ փուլեր կունենա, որոնց մասին կխոսենք մեր տաղավարում, իսկ մեծահասակներին մենք առիթը բաց չենք թողնում իրականում առավոտ լույսի եթերից մեդիագրագիտության կարևոր կանոնների մասին խոսել, ու քանի որ մեզ շատ են դիտում, կարող ենք այս պահին եւս մեկ անգամ հիշեցնել, որ պետք չէ հավատալ այն ամենին, ինչ տեսնում եք համացանցում, եւ անպայման վերնագիրը կարդալուց բացի նախ մտնել կարդալ նյութը եւ ստուգել, որտեղից է այդ նյութը հայտնվել այդ կայքում եւ ինչ կապ ունի վերնագիրը բուն նյութի հետ։ Հաճախ կապ չի ունենում։ Նման այլ մանրամասներ շնորհակալություն ենք հայտնում ձեզ իրականում եւ մեր տաղավար գալու եւ այս մեծ աշխատանքն իրականացնելու համար, իսկ մենք շարունակում ենք սելի հերսետոներ եւ շարունակում ենք երաժշտությամբ։